Սահամերաշխության քայլ է հայրենիքի պաշտպանների հասցեին։ Նրանք հարիաբար կանգնած հերթապահում են պետական սահմանին։ Այս քայլով ուզում ենք ասել, որ մենք միասին ենք, որտեղ էլ որ լինենք, միշտ պատրաստ ենք աջակցել, ինչով կարող ենք։ Ուզում եմ անկեղծ շնորհակալությունս հայտնել Վահագ Խաչատրյանից, համայնքի ղեկավարից և ողջ համայնքին, ու ասեմ, կոչանեմ բոլորին, որ շարունակեք նպատակային օգնություն ցուցաբերել մեր պաշտպանական բանակին։ Յուրաքանչյուրի ներդրած փոքրիկ այս օգնությունը իր նպաստն է բերելու մեր մարդունակության բարձրացմանը։